Սիրելի հետևորդներ, պատշգամբի վարագույրը դուրս եմ հանել, հիմա պետք է պատուհանը լվանամ, վարագույրը լվացել եմ, պատրաստ է, բայց պատուհանները լվացած չեն, հիմա պետք է հնարավորինս շուտ աշխատեմ լվանալ, որից հետո վարագույրը կախենք, անձրևները գալիս են, տեսնում եք ինչքան բան է, այնպես կիղտոտ անձրևներ ա գալիս, որ հետքերն էլ մնում ա, ուզես չուզես, քանի անգամ լվացել եմ, այն որ նույն բանն ա։ Ես երբ պատուհան եմ լվանում, այդ ժամանակ անձրև ա գալիս, հուսով եմ, որ այս անգամ չի գա։ Այստեղից սենց գեղեցիկ տեսարան է բացվում։ Սա համարվում է Աբովյանի երկրորդ միկրոշրջանը, հա, այդ տարածքում ա սա։ Մինչ պատուհանը լվանալը, լվացք ունեի, հասցրեցի լվացքն էլ փռեմ, քանի դեռ լավ եղանակ ա, շուտ կչորանա մինչև երեկո։ Պատուհանները չէի կարող առավոտյան լվանալ, որովհետև առավոտյան հյուրեր ունեի։ Այդպես, հետո կեսօր եղավ, կեսօրին էլ այնքան շոգ ա լինում, սիրելիներս, որ այն որ չգիտեմ, ահավոր ա լինում, հիմա արդեն հով ընկել ա, ժամը արդեն երեկոյան 8:30 ա ու դեռ լավ ա, կարող եմ լվանալ։ Պրեմիա եմ ստացել պատուհան լվանալու առիթով։ Վայելեմ ու անցնեմ առաջ։ Մի հատ էս անձրևա ջրերից, ցեխերից, հա, հələ այսպես ինչքան էլ որ անում ես, էլի անձրևի հետքերը մնում ա։ Ընթացքում էլի մաքրում եմ, բայց հա, ինչ էի ասում, մոռացա, արտուշ եկավ, շեղեց ինձ։ Ընթացքում լվանում ենք, բայց ամեն դեպքում էլի լինում ա, այդ էի ուզում ասեմ ու անցնենք առաջ։ Հիմա սենց ցույց եմ տալիս, до и после եմ անում։ Սկզբից էս ցեխոտ, հա, էս անձրևոտ մասը կլվանամ, հետո նոր մի հատ էլ կպարզաջրեմ։ Այսպես ձեռքով անեմ ձեզ, սիրելիներս։ Պարզաջրելու այդ ընթացքն է, ես բան եմ արել, հեղուկ եմ ես ինքս ինձ պատրաստել, հա, իմ մտքով որ անցել ա, ու այդպես ընտիր լավ հեղուկ ա, ընթացքում ցույց կտամ ինչ եմ արել ու ոնց եմ արել, բայց չեմ ասի ինչպես եմ պատրաստել, բայց վստահ կարող եմ ասել, որ դա ես եմ պատրաստել իմ ձեռքով ու շատ լավ մաքրում ա ապակիները, փայլացնում ա, վրաս տեղում չորանում ա, դաժե վրաս այդ ջուրը չորանում ա, էլի հեղուկը վրայի։ Այդպես։ Սիրելիներս, այս մաքրող միջոցի մասին էր, սա Faberlic ֆիրմայի, այս ամանի մեջ եմ պատրաստել, բայց ինքը չի, իրանցը չի էլի, էսի ես ինքս եմ պատրաստել, գույնը շատ գեղեցիկ, լավ, շուտ մաքրվում է ապակու վրից, փայլով, այդպես, ես ինքս ինձ պատրաստել եմ, շատ լավն է, երևի թե էլ չեմ գնի, հնարավոր է, որ ես միշտ պատրաստեմ ու օգտագործեմ։ Հələ նայեք դրսի ամպերին, բա ասում եմ ես քիչ առաջ արև էր, տեսաք դուք, իսկ հիմա ամպամած եղանակ ա։ Էսա որ վրա անձրև կգա։ Էս մյուս կողմը պատուհանները մաքրել եմ, նայեք, սիրելիներ, էս ինչ ամպ էր, քանի կար արև էր հələ։ Ու հիմա այս պատուհանը մաքրել եմ, հենց այդ հեղուկով էլ մաքրեցի վերջում։ Մաքրությունը, նայեք, պարզությունը, ոչ մի հետք, ոչ մի բան չկա։ Այդպես։ Հիմա կփորձեմ ու միասին կտեսնենք, թե ինչպես է մաքրում։ Տեսեք, արդեն որ փչում եմ, փայլ ա գալիս։ Հենց էլ անուշ բույր ա գալիս։ Մեջը քիչ քանակությամբ սպիրտային հավելում ունի, այդ իսկ պատճառով երևի ավելի շուտ է, ըստ տրամաբանության շուտ է չորանում, նայեք, չոր-չոր է։ Ահա, վերջ։ փայլը, բա, նենց լավ ա փայլում։ Հիմա հաջորդ կողմը նայենք, տեսեք, այստեղ հետքեր ա երևում։ Հիմա մենք այն կվերացնենք։ Մեկ րոպե հետո ամբողջը փայլում ա ու մաքուր ա։ Եթե այդպես շատ, հա, անձրևոտ հետքեր չլիներ, երևի այսպես այս հեղուկով կմաքրեի ու վերջ։ Էլ ոչ մի բան էլ չէի անի, նայեք փայլը։ Չգիտեմ ոնց ցույց տամ, որ ու հետքերը նայեք, այս անկյունից հետքեր էին երևում, հիմա նայեք։ Փայլը։ Սիրելի հետևորդներ, ասում էի, չէ, տեն ժամանակ չկա, որ ես պատուհան լվանամ ու անձրև չկա։ Ապացույցը փչացրեց անձրևը ամբողջ աշխատանքս։ Բա, հələ նենց ուժեղ անձրև ա գալիս։ Այդպես։ Սիրելի հետևորդներ, վարագույրը արդեն կախել ենք, պատրաստ է։ Այդպես վերջացրել ենք այստեղի մաքրությունը։ Սիրելիներս, դուրս է եկել գնումների, մի քանի բանջարեղեն, հա, այդպես տան համար կարևոր և անհրաժեշտ բաներն էի գնել։ Հիմա այսպես ցույց տամ, պատրաստվում եմ երեկոյան ճաշ պատրաստել, պատրաստելու եմ այլազան։ Լվացել եմ, մաքրել եմ արդեն այլազանի համար ինչ որ հարկավոր է բանջարեղեն, մնում է միայն լոբին, լոբին էլ լվանամ, կտրատեմ և սկսեմ երեկոյան ճաշ պատրաստել։ Բարի լույս բոլորիդ, սիրելի հետևորդներ ջան, մեզ մոտ օր է փոխվել։ Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան, հուսամ լավ եք և ձեզ հետ ամեն ինչ կարգին է։ Երեկ պատշգամբի պատուհանները լվացա, վարագույրը կախեցի, այսօր հերթը հասել է հյուրասենյակին, որոշեցի, որ պետք չէ հանգստանալ, քանի սկսել եմ, պետք է մաքրությունը ավարտին հասցնեմ, այսօր էլ հյուրասենյակի պետք է պատուհանները լվանամ, վարագույրը հանեմ, լվանամ, կախեմ, մի խոսքով այսօր հերթը հասել է հյուրասենյակին, Արտուշը բարձրացել է աստիճանի վրա, աստիճանը բերել եմ, որպեսզի բարձրանամ, արդեն անցնեմ գործից, քանի դեռ հով է, արևը այս կողմի վրա չի ընկել։ Սա էլ այսպես։ Սկսեցինք։ Ուբորկան համարում ենք բացված այսօրվա համար ևս։ Այդպես։ Դուրս եմ բերում վարագույրը այսպես։ Այնքան է ծանր ա։ Հաջորդը։ Նկարում եմ։ Նկարում ես լովիզորում։ Հաջորդն ենք դուրս բերում։ Ինչքան արագ անենք, այնքան արագ է կվերջացնենք։ Արագ և պետք է որակով անել։ Ոյ, թևս հոգնեց, Արտուշ, սպասի։ Այսօր իմ օպերատորը, սիրելի հետևորդներ, Արտուշն է։ Հեսա նայում քո կադրը նայում ենք նրանց ինչ ես անում։ Հա։ Օպերատորը Արտուշն է։ Չբրծար նայենք։ Վերջացրեցինք։ Էս էլ ես ուժեղ ու բարձր տրամադրությամբ ուբորկա անող մարդը։ Սիրելիներս, ինչպես տեսնում եք, պատուհանները արդեն մաքուր են, լվացել վերջացրել եմ, մնում է միայն վարագույրները հերթով բերեմ և կախեմ։ Հիմա հյուրասենյակի պատուհանի ցանցն եմ դուրս բերել, լվանամ, մաքրեմ ու տանեմ տեղադրեմ։ Զալի պատուհաններն էլ եմ լվացել։ Վտանգավորը ամենաշատը զալինն է, այս մեջտեղինն է, որ այս պատագոյնիկին եմ կանգնում ու մաքրում եմ, մաքրել եմ, սենց մի հատ սպիտակ կտոր եմ հետևից դրել, որ այս վարագույրները արևը չուտի, ուժեղ արև ան գնում վրեն, այնց լավ պրիատնի, ոնց որ հով սենյակ լինի։ Այս մնացածն էլ արագ կախեմ, քանի չի ճմրթվել, որ իրա տեսքը ստանա, թե չէ որ ճմրթվավ, այլ լավ չի լինի։ Զանգել եմ իջնի հայդ, հայ չունակ ես կիջնեմ ու կվերցնեմ ձեռից։ Բա Մաշան ո՞ւր է։ Մաշան։ Բանը, Մաշան գնաց տուալետ։ Ծաղիկ ես։ Լավ, համոզեցիր։ Արտուշը նվեր ա ստացել, հիմա կբացի ու կխաղա։ Տնաշեմ, ոնց որ պատվեր բացելուց ելնես։ Հələ նայեմ Արտուշ։ Բա։ Զենք հա։ Ինչ ես անելու այդ զենքով։ Ռակելով, սախ, սա։ Ես ինչ։ Սաղ տունն ես կրակելու։ Տանեցիներին ես կրակելու։ Արան հեչեք մաքս արի։ Իմ շատ սիրելի եւ հավատարիմ հետևորդներ ջան, հյուրասենյակի մաքրությունն է վերջացրեցի։ Հիմա մի փոքր հանգստանում եմ, սուրճ եմ խմում, վայելում եմ։ Ուզեցի նաև ցույց տալ այս գեղեցիկ կավից պատրաստված ձեռքերը, որի մեջ էլ ես չգիտես ինչի կոնֆետներ եմ լցրել, շատ գեղեցիկ է։ Ու այդպես, ուզեցի ասեմ շնորհակալ եմ ձեզ բաժանորդագրությունների համար, դուք իմ համար ամենալավն եք ու սիրուն եմ։